Anen hoş, ye vort voye fok vun serpo, amen. Եկեղեցին շատ մտածված ձևով դասավորել է մեծ պահքի կիրակիները, այս կիրակին կոչում է տնտեսի կիրակի։ Զարմանալի ինչ-որ բան կա դրա մեջ։ Չգիտեմ, այսօր կհասցնենք այս մի քանի հարցերը քննարկել, բայց ինձ թվում է, որ Աստված մեզ օգնություն ու զորություն կտա։ Երբ որ խոսում ենք տնտեսության մասին, մեր մտքի մեջ գալիս է Եփեսացիս ուղերձը։ Պողոս առաքյալը ասում է տնտեսության մեջ Աստծո ծրագիրը որն էր, որպեսի տնտեսության մեջ ամեն բան բովանդակի Քրիստոսով։ Այս տնտեսությունները մի քանի հատ են։ Օրինակ, մարդը իր առազդության մեջ, ինքը ունի մարմին, ինքը ունի միտք, ինքը ունի հոգի։ Եվ այս տնտեսության մեջ Աստված ուզում է, որպեսի ամեն բան բովանդակվի Քրիստոսով։ Այս տնտեսությունը, որի ամեն ասացի մեր արածի համար Աստծուն հաշիվ պիտի տանք, սա էական հատկանիշ է և կարևոր գործոն է։ Ինչ որ էր, այս բանը մեր մտքի մեջ առնելով կարդանք այսօրվա եկեղեցու նյութը, Ղուկաս 16 գլուխ։ Իր աշակերտներուն ասեց, հարուստ մի մարդ կար, որը տնտես ուներ, նրա վրայով գանգատ եղավ իրեն, որպես թե իր ունացածը փչացնում է, ուստի կանչեց նրան ու ասաց, ինչ է այս, որ քեզ համար լսում եմ, քու տնտեսությանը հաշիվը տուր, որովհետև այլևս չես կարող տնտես լինել։ Տնտեսը իր մտքի մեջ ասեց, ինչ անեմ, որովհետև իմ տերս տնտեսությունը ինձնից առնում է, հողագործություն չեմ կարող անել, մուրալու ամաչում եմ, գիտեմ ինչ պիտի անեմ, որպեսի երբ տնտեսությունես հանվեմ, ինձ իրենց տունը ընդունեն, իր տիրոջը պարտականները մեկիկ-մեկիկ իրեն կանչելով ասեց առաջունին, դու իմ տիրոջս ինչքան պարտ կունես, նա ասեց 100 չափ ձեթ, ասեց նրան, գրի, գիրդ առ ու շուտով նստի 50 գրի, հետո մյուսին ասեց, դու որ չափ պարտ կունես, նա էլ ասեց 100 քորցորեն, նրան ասեց գիրդ առ և 80 գրի։ Տերը անիրավ տնտեսը գովեց, որ խելացիությունով արեց, որովհետև այս աշխարի որդիները իրենց ցեղի մեջ լույսի որդիներից ավելի խելացի են։ Չոր, բարդ բանը չի ասկացվում, թե ինչ է եղել, բայց մի քիչ ուշադիր, որ կարդանք և Սովետական Միության գաղտնիքները մի քիչ իմանանք, պատմեմ ձեզ կարճ։ Չգիտեմ, ով է տենց նակլատներով ապրանք ստացել։ Են աս, ասում ես ես ապրանքը տուր, ասում է այդքան չունեմ։ Մենք ուզեցինք դրել ստանանք, 4-ը հոգեինք, գնացինք, ասես, չկա դրել։ Հետո մերոնցից մեկին կանչեց, այ մարդ ասեց, եթե ձեզ 4 հատ ա պետք, ուրեմն 5 հատ գրեք, մի հատը թողեքից 4 հատ կտամ։ Սի շատ լուրջ հարցեր, որտև այս փոփոխությունը, որ ինքը անում է տնտեսության մեջ, Տերը գովում է, Տերը չի կարա իրան թալանողին գովի, որտես բան չի լինում։ Ինչ անում, այս մարդը ասում է ավելի լավ է, քանի որ ինձ տնտեսությունից պտի հանեն, իմ եկամուտը ես ծախսեմ, որ գրպել եմ այս մարդկանցից և բարեկամներ դիզեմ։ Այսօր Հայաստանում հակառակ պրոցեսն է, մարդիկ ամեն ինչ անում են, որ բարեկամներին կորցնեն, նրանց խաբելով փող են վերցնում ու իմանալով, որ չեն կարող տալ,
Եվ այսպես դուսա գալի ծանր մի վիճակ մեր ժողովրդի մեջ։ Ինչևէ, կարող է լավ չգիտենք, լավ չենք հասկանում, բայց էության մեջ ինչ էր։ Այս մարդը փողը օգտագործեց իրեն բարեկամներ, իրեն ընկերներ դիզելու համար։ Սա շատ կարևոր մի կետ էր Աստծո թագավորության մեջ։ Այսօր կտեսնենք, թե սա ինչի է տանում։ Ուրեմն չմոռանանք, որ տնտեսություն բառը էկոնոմիկա բառն է հունարեն, որ այստեղ գրված է, եւ այս էկոնոմիկան, տնտեսությունը Աստված ուզում է, որ էկոնոմիկայի մեջ, տնտեսության մեջ ամեն բան Քրիստոսով բովանդակվի, թե երկնքի թագավորության մեջ, թե երկրային թագավորության մեջ։ Եվ այս տնտեսի առակով Հիսուսը մեզ պատմում է, որ իմաստ ունի այս երկրի վրա նյութական ամեն բան ծախսել մարդկանց բարիք անելու համար։ Եվ մի քիչ հետո կտեսնենք այս բարիքի իմաստը, որ այս բարիքները, մեր ունեցածները մենք տեղափոխենք երկրային թագավորություն։ Մի քանի խորհուրդներ է տրված տնտեսության մեջ։ Տեսեք ինչ ասում Սուրբ Պողոսը իրեն տված տնտեսության մեջ։ Ասում է, դուք բոլորդ լսել եք Աստծո շնորհքի տնտեսությունը, որ ինձ է տրված ձեզ համար։ Ուրեմն հնարավոր չի եկեղեցու մեջ որևէ մեկը պարգև ունենա իր համար, այդպես բան չկա։ Աստված պարգևներ, զորություններ տալիս է մարդկանց կողքիններին ծառայելու համար։ Օրինակ, մենք այստեղ փոքր մի հատ համայնք ենք, այս համայնքի մեջ ապրելը դժվար է, մենք երբեմն իրար նեղացնում ենք, երբեմն ճզմում ենք, երբեմն իրար անհանգիստ ենք անում, բայց սա հատուկ մի զորություն է, որ Աստծուց վերևից իջնում է, որպեսի մենք կարողանանք կատարելագործվել, մեր տնտեսության մեջ Քրիստոսով բովանդակվի ամեն բան։ Հետա քրքիր է, որ Պողոսը մի ուրիշ տեղ առաջին Կորինթացի 4:1 ասում է, մենք Քրիստոսի սպասավորներն ենք, Աստծո խորհրդի տնտեսները։ Շատ կարևոր մի հատ սկզբունք է սա, որ եկեղեցին միշտ պահեց։ Բայց այդտեղ մի հետաքրքիր դրանից հետո բան է ասում։ Ասում է, տնտեսների մեջ պահանջվում է, որպեսի որևէ մեկը հավատարիմ լինի։ Օրինակ շատ անգամ մեզ ասում են, ես կարամ ծխեմ։ Կարաս, ինչ է, ով է ձեռդ բռնե։ Բայց ես մարմինը, թոքերը քոնը չի, ինչ ուզես լցնես։ Դուք ձեր մարմնի տերը չեք, ձեր մարմինը ուրիշի սեփականությունն է, Աստծո սեփականությունն է։ Մի քիչ հետո կտեսնեք, թե սա ինչ տնտեսություն է։ Ասում է, եթե դու օտարի բանի մեջ, ուրիշի բանի մեջ հավատարիմ չլնես, Աստված քոնը ո՞նց պդիտա։ Այսօր Աստված մեզ դրել է այս աշխարի մեջ շատ հետաքրքիր ձևով, մեզ մարմին է տվել, ասում է, մարմինները ձերը չի։ Բայ, այս մարմինը ինչ ուզես չես կարա անես, այս մարմինը Աստծո տաճար է, որ ձեր մեջ է բնակվում։ Այստեղից Աստված ինչ անում, այս ժամանակավոր մեզ տված տաճարը հող է դարձնում, հետո երկրային թագավորությունում մեզ հավիտենական տաճար է տալի, որը մեր հավիտենական մարմինն է։ Ում է տալի, ինչպես է տալի, Աստվածային օրենքով, եթե դու ուրիշի բանի մեջ հավատարիմ չես, քոնը քեզ ով պդիտա։ Դուք գիտեք, որ 15-րդ դարը շատ հետաքրքիր դար էր, 15-րդ դարից սկսվեց մեծ ապստամբությունը Աստծո դեմ, առաջ եկան ֆունդամենտալ աղանդներ, Եհովայի վկաները, մորմոնները եւ այլն եւ այլն։ Հարցի էությունը ինչ էր։ Սրանք ուզում էին Աստծուց հեռու, Աստծուց անկախ, իրանց հնարած կրոնքի
հաստատության տնտեսական մեթոդներով ապրել։ Բայց Աստծո հիմը հաստատուն էր եւ Աստծո հիմը կնիք ուներ եւ այս կնիքը հետեւյալն էր որ Աստված ճանաչում էր նրանք որ իրեն են։ Ուրեմն բուն կոմունիստական հեղափոխությունը 1917 թվականին որ այսպես քայքայեց մեր ժողովրդին, նայեք այսօր քանի տարի է մենք անկախ ենք, չենք կարող զարգանանք։ Ինչն է մեզ խանգարում։ Աստված տենը նախագահն է խանգարում, մի րոպեում կսպանի։ Աստված տենը վարչապետն է խանգարում, ինսուլտ կխփի կմեռնի, այտես չի։ Մենք ենք մեզ խանգարում։ Մենք խանգարում ենք մեր մտածողությունով, մեր ժուլիկությունով, մեր ախմախությունով, մեր դաղ կյանքից դաս չքաղելով, մի քիչ հետո կտեսնենք, մենք մեզ խանգարում ենք։ Երբ որ ուրիշն է ինձ խանգարում, ես ինչ եմ մտածում։ Այս մարդը թշնամի է, այս մարդը վարձու ուրիշի բանվոր է, այս մարդը չարի ներգործոն զորություն ունի, ուրիշը խանգարում է ինձ։ Ես կարողանում եմ բացատրություն տալ, բայց ինչ բացատրություն տամ, երբ ես եմ ինձ խանգարում, բացատրի ինձ։ Սա շատ դժվար հասկանալի, անըմբռնելի բան է։ Սա նշանակում է, որ տնտեսությունը, մեր սրտի տնտեսությունը ավերված է։ Տերը Քրիստոսով վերականգնելու շնորհք պարգևի։ Այս պատմության մեջ ասում է, Տերը գովեց այս անիրավ մարդուն։ Խափել էր, խափելությունները դզեց, ասեց ես փողերը ծախսեմ, բարեկամ ունենամ։ Տերը գովեց։ Ինչի գովեց? Առաջինը իր ունեցածին ձեռ չտվեց այս մարդը տիրոջ, որտեվ հանում էր։ Բայց մի հնչուն լոզում կա այս ամենի մեջ։ Ասմա տուր տնտեսությանը հաշիվը։ Մեզից ամեն մեկը ցանկացած րոպե կարող է կանգնել Աստծո դատաստանին եւ Աստված մեզ կարող է ասել՝ «Տուր տնտեսությանը հաշիվը»։ Հենց հիմա տուր է հաշիվը, ոչ թե վաղը, հենց հիմա։ Եվ մենք պարտավոր ենք հաշվետու լինել։ Ինչ հաշիվ պիտի տանք տիրոջը, սա մտածելու բան է։ Երկրորդ մեծ բանը, որ այստեղ սովորում ենք, սա է։ Անիրավ է հարստությունը, փողը։ Այս Վահրամ Փափազյան անունով մենք դերասան ունենք, բայց գրող էր կա, Վրդանես կարծեմ Փափազյան։ Դա թանճարեղ մի հատ բան է գրել, պատմվածքներից մեկը կոչվում է «Կլոր Աստվածներ», չեմ համ կարդացել եք, թե չէ։ Դիվայն այդ զորությունները ժողով են անում։ Ասում են ես մարդիկ, եկեղեցի են գնում, Աստծուց վախում են, իրար չեն խափում, ի՞նչ անենք։ Մի հատ պստլիկ Սատանի ճուտ ասում է, ես ձեզ գիտեմ, ի՞նչ եք ոսկիները դրեք, եկեք ոսկիները հալենք, մանր դրամ սարքենք, լցնենք մարդկանց գրպանը, սրանք սկսեն իրար ուտել։ Դեցել կոչվում է պատմվածքը, կոչվում է «Կլոր Աստվածներ»։ Այս մամոնա կոչվածը հարստություն է։ Հիսուսը այս պատմության մեջ, առակի մեջ ասում է, շատ դաժան բան է։ Եվ ինչ ասում, հիշում ենք, չէ՞, մարդը անհնար է ծառայի համ Աստծուն, համ էլ փողին։ Ես 1976 թվականից դարձեմ եկել, շատ քարոզիչների եմ հանդիպել, բոլոր մեծ մասը այս քարոզիչների ուզում էին Աստծուն ապացուցեն, որ այդ իրատեսությունը այդքան էլ ճիշտ չի։ Ես փողերը կվերցնեմ, հա, բայց Աստծուն կծառայեմ։ Ինչ էր լինում, ձախողում էին, հնարավոր չի, վարիանտ չկա, անհնար բան է, որ դու կարողանաս ծառայել համ Աստծուն, համ էլ մամոնային։ Սա այսօրվա տնտեսի առակի մեջ ամենակարևոր եզրահանգումն էր։ Հաջորդ եզրահանգումը այս տնտեսության կամ էկոնոմիկայի մեջ սա է։ Քիչ բանի մեջ, որ հավատարիմ լինես,
շատի մեջ էլ հավատարիմ կլնես։ Եթե քիչ բանի մեջ հավատարիմ չլնես, շատի մեջ էլ հավատարիմ չես լինի։ Ինձ թվում է բոլորս էս օրենքին կողմնակից ենք, չէ՞։ Բայց եկեք տեսեք, որ էս օրենքը չենք բանանում, պահում։ 1979-80 թվականներին մի կաթոլիկ կեն եկավ, կարծեմ թե Լիտվայից էր։ Մենք առաջի անգամ իմացանք Լիտվայի եկեղեցու ծառայությունները իրանց ժողովրդին։ Հայաստանում բոլոր 10-11-րդ դասարանցիները կոմերիտական էին։ Լիտվայում 30 հոգեանոց դասարանում 2-3 հոգի էին կոմերիտական։ Մենք ավետարանը տանուն էինք տվել։ Այդ ժամանակ մարդիկ իրանց ուզած քահանաներն էին անում, տանում էին մարդիկ բացահայտ սովորելու, Լիտվայում մարդիկ ճեմարան սովորում էին գաղտնի ձևով և գաղտնի քահանայություն էին անում։ Նրանք պատրաստվում էին սովետը փլվելու։ Մենք ոչ մեկս այս բանին չէր պատրաստվում, մենակ սովետի հետևից լացել գիտենք։ Այսօր նրանց թոշակները հսկա գումարներ են ստանում, այսօր նրանք ապահովված են, այսօր մենք կարանք վայնասուն անենք ու լացենք, որ մեր պայմանները լավը չեն, բայց այդ փոսը մենք ենք քանդենք մեջը։ Եվ Աստծո խոսքը Հիսուսի բերանից այսօր ասում է՝ տուր տնտեսությանը հաշիվը։ Հա, այս կինը մեզ ինչ էր սովորացնում։ Այդ ժամանակ չէ՞ բան հիշում եք, թե չէ, բավականին գրքեր էինք տպագրում ու բաժանում։ Այս կինն ասեց՝ դուք սխալ բաներ եք անում։ Գիտեք, ասեց, մենք ոնց ենք մարդկանց ձրի գիրք տալի։ Սկսից մի հատ թերթիկ ենք տալի նամանավանդ երեխեքին, նկարազարդման թերթ, մի հատ թերթ, նկարում է այդ երեխեն, մի շաբաթ հետո գնում, ասում են՝ Բալիկ ջան, այդ թերթը պահել ես։ Ասում է՝ չէ, ասում է՝ նրան գիրք չենք տալու։ Քիչ բանի մեջ հավատարիմ չլնես, հա, մեծը քեզով կտա։ Այսօր Աստված փոքր բաներ է տվել մեզ, և մենք ստուգվում ենք, տեսնում ենք, հավատարիմ չենք, հավատարիմ չենք, դրա համար մեղաչ ենք գալի, կոշտ ու կոպից սրա նրա փորն ենք թափում, հա, տնտեսությունը քայքայվում է։ Ամեն օր, որպես հայ եկեղեցու զավակ, մենք կարող ենք աղոթք անել և ասել՝ Տեր Աստված, թող քո թագավորությունը գա, թող քո կամքը լինի ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, հա՞։ Բայց տնտեսության մեջ Քրիստոսով չի բովանդակվում ամեն բան, մենք խառնել ենք ամեն բան։ Սա շատ էական մի սկզբունք է։ Շատ կարևոր է, որ մենք շատ քչի մեջ անիրավ եղողը մեծ բաների մեջ անիրավ է։ Օրինակ, այսօր Աստված մեզ մարմինը տվել, ես 67 տարեկան եմ, մի քանի տարի հետո մահանալու եմ, և ես մեռնող մարմնի մեջ ես չեմ կարող հավիտենականը որոշեմ և հավիտենականի համար ապրեմ։ Աստված ինձ ասելու է՝ դու անիմաստ տնտեսություն վարեցիր, դու փոքր բանի մեջ հավատարիմ չեղար, մեծը հավիտենական մարմին, հավիտենական երկնքում ապրելու համար ով պդի տա քեզ։ Հաջորդ սկզբունքը, Աստված մեզ տալիս է անիրավ մի մամոնա։ Երեկջի առաջորը մի հատ մարդ պատմում էր, քանի ինքնուկինը, քանի 100,000-ներ փող են ունեցել բանկում, միգուցե ուրիշներն են աշխատել, իրանք դրել են ինչա, և տենց 80-նանց մարդը գնացել է, որ այդ ծանոթ են ճարել, տարել են, որ այդ բանկում որոշ գումար ստանան, ասել են՝ քո հերթը չի հասնում։ Իսկ մարդն ասել է՝ այ մարդ, Հայաստանում այդքան շատ մարդ կա 80-նաց, այդքան շատ էլ կա, որ 100,000-ներով են, բայց այդ մարդիկ բոլորը բանկում փող ունեն։
Smart-ը տեսել է, որ խաբում են, ինչա։ Չի հասնում։ Հերթը դուպտի հերթ կաննես։ Հարցի էությունը ինչա գիտես։ Հարցի էությունն ինչա։ Փողը էլի, այս փողի մեջ մարդիկ հավատարիմ չգտնվեցին։ Եվ այս հավատարիմ չգտնվողները Հիսուսն ասում է փչացող անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չգրողը չի կարա երկնային թագավորության մեջ հավատարիմ գտնվի։ Շատ կարևոր է այս մամոնայի հարցի մեջ մի պարզ ճշմարտություն, բոլորը սա գիտենք, ասում է անհնարը դուք երկու տիրոջ ծառա եք, հա՞, ես չեմ կարա գնամ մասոնական գաղտնի միավորների անդամ լինեմ, ես չեմ կարա գնամ ԿԳԲ-ի չեմ անեմ գործակալ լինեմ, հետո միտեղ Հիսուսի ծառան լինեմ, չի լինի, մեջտեղից պետք է պատրվես, ճղվես ու գնաս, հա ի՞նչ կա որ, ասենք թե ես միլիցա եմ, ի՞նչ կա, միլիցեքը շատ է լավ, ես ծանոթ քրիստոնյա միլիցիոներ զինվորական ունեմ, անկեղծ աղոթք են անում եւ այլն, այս չի կարա ինքը գաղտնի լինի։ Ես չեմ ուզում ես հարցը սենց քաղաքականացնեմ, բայց կոնկրետ մի հատ բան կա, որ դու չես կարա անհնարը մարդ երկու տիրոջ ծառայի, սա անհնար բան է, եւ չի կարա տիրոջը ծառայի եւ մամոնային, սա հավիտենական օրենք է, որ կարեւոր է մեր բոլորիս համար։ Վերջը, այս բանը որոշ ամփոփելուց հետո Հիսուսը շատ հետաքրքիր մի հատ պատմություն է պատմում, աղքատ Ղազարոսի ու հարուստի պատմությունը։ Հիսուսն ասում է, ինչ էլ ըլնես, միլիարդներ ունենաս, այդ հարուստի նման գրած է դրա ուտելիքը, ոնց բացատրեմ, ամեն օր ասում է, որ այդ ուտում էր հատուկ ճաշ էր, հունարենի մեջ այդ ճաշը երևում է, էլի ինչ է գրած, շատ թանկարժեք ճաշ էր, պատրաստում էին իր համար, այդ ճաշը ուտում էին իրանց բերանը և ձերքերը մաքրում էին հացով, որը կծում էին, որպեսի Ղազարոսը ուտի։ Ղազարոսն էլ ով էր, ոչ մի առակի մեջ դուք անուն չեք տեսնի։ Ստեք հրացա, աղքատ Ղազարոս, այսինքն բոլորը իմացան, թե այդ ով էր, ովքեր լսում էին այդ խոսքը, գիտեին, ես ինչ մարդն է, այդ բանը մեր մոտ մի հատ ուսուցիչ եկավ, իսլամի դասեր էր տալի եղբարակցությունում, սա ասեց, ես Ինդոնեզիայի, որ քարոզում էի, ասում էի, աղքատ Ալի, սա հասպա գիտեմ, աղքատ Ալի եղունգները հատուկ չէր կտրում, երկարում էր, եղունգների տակը կեղտ էր լնեմ, որ փող կարանար մուրար, սա ճանաչում էին, ասում էի, ամբողջ թաղը գիտեր աղքատ Ալիի մասին, որը շատ աղքատ մարդ էր և մի քիչ էլ աղքատ ու խեղճ էր ձևանում, որպեսի մարդիկ ողորմություն տային, ուրեմն այս աղքատ Ղազարոսին անունով կանչվող Հիսուս չի կարա ստից մի հատ անուն ասի, բոլորը ճանաչում էին ով էր, սա էլ բերքերով պատած մեկն էր, ես որ փոքր էի գյուղ էի գնում, այդպես այրելու տեղ սենց փոքր տեղեր կային, որտեղ մոխիրը այրում էին կամ թոնրի ցանած մոխիրը այդտեղ էին լցնում, դրանով ամաններն էին լվանում և այլն, չեմ համ տեղյակ եք թե չէ, որը շատ կարևոր բան էր, շատ հիգենիկ բան էր, և ես աղքատ Ղազարոսը այդ աղբանոցում պարկում էր այդ մոխիրների վրա, որ գնաս ընդկաստան, ընդ էտենց մարդիկ կտենաս, մաման պապան ծեր անում են, տանում դնում են ըտե, այդ աղբանոցի կողքի մոխիրների վրա, Մայր Թերեզան դրանց էր էլի հավաքում և պահում, ուրեմն ես կարևոր բան էր այս մոխիրը, որովհետև համ հիգենիկ էր, համ փափուկ էր, և ես Ղազարոսը վերքերով էր պատած,
Եվ ես վերքերը հարմար էր, որ մոխիրի վրա նստեր։ Բայց մի հատ հետաքրքիր բան կա։ Ուրեմն այս երկուսն էլ մահանում են։ Ուրեմն տնտեսության մեջ խելամիտ մարդը տնտեսությունը նենց է վարում, որ երկնային թագավորության մեջ ինքը մաս և բաժին ունենա։ Մենք սաղս գնալու ենք, ինչքան պետք է ապրենք։ 70, մարմնի ուժով 80, հա։ Դի մահանանք, չէ՞։ Բայց տեղափոխվենք այնտեղ։ Երկրից ոչ մի բան չես կարա տանես։ Ոչ մի բան։ Եվ ես երկուսն էլ մահանում են։ Ես Ղազարոսը մի հատ տեղ է գնում, որ ժամանակավոր մի հատ կացարանը կոչվում Աբրահամի գոգ։ Այդքան էլ վատ չի վիճակը, շատ լավ ալնում։ Ես հարուստն էլ գնում եմ մի տեղ, որտեղ շատ վատ է վիճակը, թեժ կրակը, և ես խնդրում եմ Աբրահամին, ասում եմ Աբրահամ ջան, ի՞նչ կլինի։ Ես Ղազարոսին ես չեմ արգել իմ տան կողքը լինի, որոշ եկամուտս, որոշ կերակուր եմ տվես եմ արե, եմ արե, ի՞նչ կլինի։ Թող մի կաթիլ ջուր բերի իմ կոկորդիս կաթացնի, որտեվ ծանրա վիճակս չեմ դիմանում։ Աբրահամը հետաքրքիր մի բան է ասում։ Ասում է դու և Ղազարոսը, աղքատ Ղազարոսը և դու ինքներդ եք պատրաստել այս ձեր տնտեսությունը երկնային։ Նա այնտեղ ասում է չարչարվեց, այստեղ պարիքա վայելում։ Դու այնտեղ պարիքը վայելեցիր, հա, հիմա դու ստեղ պետք է չարչարվես այդ բաների մեջ։ Որն էր այս հարուստի մեղքը, ես չգիտեմ։ Ոմանք ասում են, ինչի չէր իր հարստությունից բաժին անում աղքատին, Ղազարոսին։ Ես չգիտեմ, ավետարանում տես բան չի գրած, բայց բարդույթը ինչ է։ Բարդույթն է նա, որ այս ամբողջ կյանքը մարդը պետք է ապրի, որպեսի երկնային էկոնոմիկան, տնտեսությունը, երկնային թագավորության մեջ իր բարիքները կուտակի և այդ բարիքների համապատասխան կյանք վարի Աստծո առջև։ Ուրեմն մենք ինչքան ուզում ենք փիլիսոփայենք աստվածային ճշմարտությունները, այս աշխարհում մեր գոյության մի քանի տասնյակ տարիները, որ մենք ապրում ենք, մենք պետք է օգտագործենք երկնային թագավորության մեջ մեր տնտեսությունը զարգացնելու համար, որտեղ տնտեսությունը այնտեղ փոփոխության չի ենթարկվելու։ Բայց հետաքրքիր ձեզ բան պատմեմ։ Մենք երբեմն աղոթք ենք անում մեռելների համար, չգիտեմ դուք աղոթում եք, ես պատարակի ժամանակ հիշում եմ գոնե մոտիկ մեր հանգուցյալներին, հորս, մորս, քուրերիս, եղբորս, հորեղբայրներիս, ում ճանաչել եմ կամ չեմ ճանաչել, լսել եմ, աներոջս, զոքանչիս, ոտենց աներծակիս, ասում եմ թող Աստված ողորմություն անի, հա։ Բայց ստեղ ուրիշ բան է գրած։ Ստեղ ասում եմ, որ երկին գնացողներն են հոգսանում երկրի վրա մնացողների համար։ Ես հարստը ինչ ասում։ Ասում եմ, իմ էկոնոմիան այնքան էլ լավ չի, ես դե տարապում եմ այս կրակների մեջ, հիշում եք, չէ՞։ Ինչ կլնի, ես Ղազարոսին ուղարկի երկիր, թող գնա պատմի իմ աղբերներին, 5 եղբայր ունեմ, թող չգան ստեղ ու տարապեն, թող իրենց կյանքը փոխեն, թող այնպիսի մի տնտեսություն վարեն, որպեսի երկնային թագավորին արժանի լինեն, որպեսի երկնքում գանձ ունենան, հավիտենական փառք ունենան, ոչ թե իմ նման խապտնվեն ու տարապեն։ Աբրահամը ուրիշ ձևի է պատասխանում։ Ասում է, ի՞նչ պետք է նրանք ունեն։ Ի՞նչ է պետք։ Աստծո խոսքը ունեն, հայտնություն ունեն, Աստված այսօր լիքը գրքեր է տպել աստվածաշնչի տեսակներ, մեծ փոքր, մանր տարրերով, մեծ տարրերով տեսակներն է տվել մեզ, մենք Աստծո խոսքը ունենք։ Այս
հարստը շատ խելացի մարդ է եղել, բայց դժոխքում է, հլա դրա հանճար է նայի, ասմա չէ հայր Աբրահամ, եթե մեռելներից մեկը հարություն առնի, գնա կպապի, կհավատան, Աբրահամը ինչ է ասում, գիտես, ասմա մեռելներից էլ որևէ մեկը հարություն առնի, պատմի, էլի չեն հավատա. Երբ որ մենք ավետարանը շատ էինք քարսում 79-80 թվերին, մեծ արթնություն էր Հայաստանում, մարդիկ ասում էին, ուրա թող մեկը մեռած այն աշխարից գա, պատմի, կհավատանք. Ասում եմ լավ, աշխարում 5 միլիոն մարդ կա, 5 միլիարդ, հա? Ում գա պատմի? Այն մարդ թող միտեղ պատմի, կհավատանք. Ասում ենք, 2000 տարի առաջ Քրիստոս մեռելներից հարություն առավ, եկավ պատմեց հավատացողը, հավատաց չհավատացողը, չէ, հենց հիմա, հենց հիմա, ասում եմ, մի քանի տարի առաջ, 3 տարի առաջ, Աստված Քրիստոսով ինձ հայտնեց, ես մտածում էի, Քրիստոսը մեռած է, բայց Քրիստոս եկավ ասեց, ես կենդանի եմ, հավիտյանս հավիտենից, ես ունեմ դժոխքի և դրախտի բանալիները, չէ, ես հավատացի, չէ ասմա, ուրիշ ձևի, ինչ ձևի, այսինքը դիմացինը ինչ անում, խափիության պասպահում, անկեղ չի, ինձ հավատացել է, ես եկեք հես պատմում եմ, ես ասպեմ, ես անաստված եմ եղել, բացածի, ինչից ես դարա հավատացյալ, հերս հավատացյալ չի, մերս հավատացյալ չի, տատիս պապիս հավատացյալ չեն եղել, ինչ է ինձ դարձրեց Քրիստոնյա, ասենց մի բան, որ գնում է, հետո ծրվում է, ուրեմ ուժը ազդե վրեն, չէ, ես դարձի եկը, ես ապաշխարեցի, ինչն է ազդե վրես, սկսեց իմ տնտեսության մեջ Աստծո զորությունը աշխատել. Այսօր մեր ականջին հնչում Աստծո խոսքը. Աստված ասում է՝ «Տուր տնտեսությանը թաշիվը»։ Մեզնից ամեն մեկը ասում է Սուրբ Պողոսը, կանգնելու ենք Աստծոն, հաշիվ պիտի տանք մարմնով մեր կատարած գործերի համար։ Հիշում եք։ Մենք բոլորս Եվ են գործերի համար էլ, որ չենք արել, էլի հաշիվ պիտի տանք։ Ես ուզում եմ այս աղոթաժողովը, այս քարոզը ավարտել մի հետաքրքիր տնտեսության մեջ եղող հաշվետվությամբ, սա բարեխոսական աղոթքն է։ Աստված մեզ իշխանություն է տվել աղոթելու, եւ մենք աղոթում ենք։ Աստված մեզ իշխանություն է տվել բարեխոսել կամ աղոթքանել մեր մտերիմների, մեր ազգականների, մեր հարևանների, մեր բարեկամների համար։ Աստված մեզ իշխանություն է տվել, որպեսզի ում համար աղոթք ենք անում, Աստծուն խնդրենք, որպեսզի սատանայի խորամանկ գործերը այդ մարդու վրա քանդու քարափանի։ Այո։ Եվ այս աղոթքի մեջ հարատևելը շատ կարևոր է մեր տնտեսության հաշվի համար։ Հյուրերից մեկը կար, գնաց Լոս Անջելոս, Հայաստանում երգիչ էր, տենց հայտնի երգիչ էր, եկեղեցում երգում էր, գնաց Լոս Անջելոս, պահացավ, ընդեղ կանձապետներ, չեմ ասել են մի բան գրի, ասել անորենա, չեմ գրի բան, վերջը տես կռիվներ եղավ բան, բայց Քրիստոսով ննջեց։ Մեր քույրերից մեկը ասում էին, ախր ես մեզ, մեզնից շատ ճահել քույրը էլ է, ինչի է մահացել, վերջը, ես քույրը, մեր էստեղ քույրերի ավակտ էր, ես պյատ երազը տեսնում, տեսնում է երկնքի թագավորությունը, տեսնում այն հեռվում մի հատ շքեղ շենք, պալատ, ես պալատի դիմաց հյուղակներ, իրախոսքն եմ ասում, հյուղակ, քնձրդ, ատեց ռուսները մի հատ ասում են խրճիթ, խրճիթ, ախ քատիկ ամենաէժան այդ տեղերից նյութերով սարքած մի բան, մեկի տենում են այդ քույրն ա գալի, վայ ասում են,
Ես դու ես, հա, ասում եմ, ես եմ։ Ասում ես ի՞նչ ասես, խրճիտներ են։ Բայց այն մեկը ասում է, պալատա։ Ասում եմ, պալատը Հիսուսն ինձ է տվել, իմ համարը։ Ասում եմ, ես խրճիտները ում համարը, ովքեր են այդտեղ ապրում։ Ես խոսքից ես իմացա, որ էսի հայտնությունը, որովհետև անհնար է մարդը ես կարողանա հնարի։ Ասում ես, սրանք բորոտ հոգևորների տաներն են, բորոտ գիտես, հիվանդ։ Դու ինչ ես տանում երկինք, քո տնտեսության մեջ ինչն ես բարձրացնում թագավորությանը հավասարվելու, քո բորոտ տաները պետք է նասնդե ապրես, հարստի նման պետք է տարապես, թե աղքատ Ղազարոսի համար չարչարվելով, տանջվելով, աղոտքները զորացնելով, Աստծուն հաճելի պալատների մեջ պիտի ապրես, Տերը թող մեզ զորացնի։ Մեր տնտեսության մեջ Քրիստոսով ամեն բան բովանդակելու հաջորդ կարևոր պայմաններից մեկը մարդկանց ներելն է։ Մեր հավատացյալները շատ սխալ բաներ են մտածում ներելու մասին։ Օրինակ, մտածում են, եթե դու ներել ես, հա, ուրեմն գտնում ես այդ մարդը ճիշտ է արել, չէ՞, թե ես ներել չկա։ Ուրեմն Աստված մեր մեղքերը ներել է, բնավ չի մտածում, որ մենք մեղք չենք գործել։ Մեր մեղքերի համար Քրիստոսի զոհն է ընդունել և մեզ ներել է, ճիշտ է։ Երբ որ ես ներում եմ որևէ մեկին, սա չի նշանակում բոլոր հաղորդակցությունը պիտի վերականգնեմ, սա նշանակում է նրա հանդեպ դատաստանը ես թողել եմ Աստծուն։ Մանավանդ մարդիկ, որ մեր դեմ բան չունեն, բայց եկեղեցու դեմ ունեն, Աստված թող իրենց դատի, մենք ինչ գործ ունենք դատելու։ Նամանավանդ մենք շատ զգուշ պետք է մնանք այն քրիստոնյաների հանդեպ, ովքեր լավ թե վատ Սուրբ Երրորդությունը դավանում են։ Նրանք մեր տնտեսության մասը չեն, եւ մենք նրանց, դու ով ես ասում Աստված ինձ, որ ուրիշի ծառան դատում ես, իրա տիրոջ համար կկանգնի, կնգնի, ուրեմն սա բնավ մեր գործը չի։ Տերը մեր տնտեսության մեջ Քրիստոսով ամեն բան բովանդակելու շնորհն անի։ Սա շատ կարևոր պատգամ է, եկեղեցու պատգամը տնտեսի կիրակի մեջ։ Այս ժողովուրդը շատ հետաքրքիր ասացվածքներ ունի տնտեսի մեջ։ Մեր քույրերից մեկը այս տնտեսի կիրակին տարիներ առաջ անընդհատ կրկնում էր. «Տնտես ասում էր, հավասար տես, հա»։ Շատ կարևոր բաներ կան, որ մենք այսօր պիտի ուշադրությամբ կարդանք և ուշադրությամբ ընթանանք։ Վերջի խոսքս ասեմ ու ավարտեմ։ Քրիստոսով մեր տնտեսությունը, մեր անձի, մեր ընտանիքի, մեր պատասխանատվության ոլորտում Քրիստոսով բովանդակելու հարցը ավետարանի ամեն էջի վրա գրած է։ Աստվածային պատվիրաններն ու խորդորները մեզ սովորեցնում են Քրիստոսով բովանդակվել, Քրիստոսով ընթանալ, Քրիստոսի պատվիրանների համապատասխան քայլել, որպեսզի մենք կարողանանք երկրային թագավորություն տեղափոխենք մեր ունեցածը, մեր առողջությունը, մեր մտային պաշարները, մեր ամեն բանը Քրիստոսով բովանդակենք, որպեսզի ընդեղ չլնի բորոտի կարգավիճակ ունենանք, ապա Աստվածային շքեղ բնակարաններում ամենքիս ապրելու Տերը շնորհ պարգևի, ամեն։